մի աֆիցերի հարցրեցի, ասի կապրեմ, ասեց անունդ ինչ ասի Պողոս, հենց իմ այրունով գրեց ճակատիս Պողոս, տենց էին անում, որ մարմինները գոնե չխառնեն եւ նայեց դեմքիս ասեց չէ, ախպեր չես ապրի։ Ես էլ չեմ հիշում ինչ տեղի ունեցա։ Այդ ժամանակ անկախ ինձանից գոռում էի մարդկանց անուններ, որոնք կարային ինձ օգնեին։ Մենք մեր նեղության մեջ առաջինը նայում ենք մարդկանց ձեռքերին, առաջինը նայում ենք մարդկանց կողմը, որ օգնություն ստանանք, երբեք չենք նայում Աստծուն։ Այնքան դժվար էր, լսում ես, որ այս քո վերջն է, որ անընդհատ իմ մեջ մտածում էի, որ Աստված ինչ չի թողում, որ շուտ մահանա, մտածում էի, որ Աստված ուզում է, որ ես տանջվեմ, նոր մահանամ։ Եվ ինձ թողեցին այդպես, օգնություն ցույց չտվեցին։ Ես ժամը 11-ին 20 պակաս վիրավորվել եմ, 11:30 հասել եմ այդ հատվածում եւ ինձ ասել են չենք օգնի ու ես այդ ամբողջ ասկոլկեքով վերքերս բաց, իշքան վերքեր եմ ես ունեցել ու բաց արունահոսում եմ։ Կրծքավանդակի սարուն ես տերնում էի ոնց էր ամեն զարկիցս մոտ այսքան բարձրանում։ Ես աղոթում էի, խնդրում էի, ասում էի Տեր, ներիր ինձ, ես ուզում եմ քո մեջ լինեմ։ Ժամը 5-ի կողմերն էր։ Չեմ կարող ասեմ ինչա կատարվել իմ հետ, ես զարթնել եմ արդեն ուշքի եմ եկել 5:30 էր մոտավորապես։ Ես անընդհատ տեսիլք էի տեսնում, որ միտեղ եմ լիքը սքավոր մայրեր կան, որոնք իմ մեջքի հետևն են եւ Վահրամն ու Դավիթը, որ իմ ընկերներն էին, որոնք արդեն զոհվել էին, այդ ընկերս էլ որյան ասել է շուտ իջացրեք, ինքն էլ էր արդեն զոհվել, իրանք բարձրանում էին մի բեմի նման միտեղ ու ասում էին այս մեր միջոցառումն է։ Քոնը չի հետ գնա ու ես ուզում էի բարձրանալ հենց այդտեղ, որտեղ որ ուրախություն կար, խաղաղություն, ցավ չկար։ Ու երբ որ բարձրացա այդ ժայռի վրա, Վահրամը ինձ բրդեց, ընկնելուց մտածեցի, որ այս վերջն է ու ես հեսա կմահանամ, երբ որ աշկերտս բացեցի, Քրիստոսի ոտքերի առաջ էի։ Գիտեք, առաջի զարմանքս ինչ էր, որ ես ճանաչում եմ նրան, որտեղ ինքը նկարների Հիսուսը չէր։ Երկրորդ զարմանքս, որ նրա վերքերը իմ վերքերից շատ էին։ Ու ես գիտեի, որ այս վերքերը իմ մեղքերի արդյունքն է։ Բերանս բացում է, ասում է Հիսուս, ինձ կյանք տուր, բայց բերանս բացվում էր, ասում է Հիսուս, ես ինչ գեղեցիկ ես։ Ես ինչ գեղեցիկ են քո աշկերը ու ես քեզ սիրում եմ։ Նորից ուզում էի գոռալ, ասեի Հիսուս, ինձ կյանք տուր, ես որբ եմ։ Ինչ ես ուզում իմ երեխեքը որբ մեծանան, նորից բերանս բացվում էր, ասում է Հիսուս, ես ինչ գեղեցիկ ես։ Ես քեզ սիրում եմ, բայց ինքը ամեն անգամ իմ հարցին ինքը իմ մտքին պատասխանում էր, դու իմ որդին ես, ես քեզ սիրում եմ։ Ես գոռում էի, ասում էի Հիսուս, ես դժոխք եմ գնում, իմ բերանը նորից ասում էր, դու ինչ գեղեցիկ ես, ինչ գեղեցիկ են քո աշկերը, ինքը ասում էր, դու իմ որդին ես, ես քեզ ներում եմ։ Նրա աշկերի փայլ եւ դեմքի ժպիտը փոխեց իմ ամբողջ կյանքը։